ԱՄՆ ներկայացուցիչների պալատի անդամ Քեթրին Քլարկը կոչ է անում Ադրբեջանի զինված ուժերին անմիջապես հետ քաշվել Հայաստանի տարածքից, հաղորդում է Armen Press-ը։ Ադրբեջանի զինված ուժերը պետք է անմիջապես հետ քաշվեն Հայաստանի տարածքից ու դադարեցնեն բռնությունը, որն արդեն բազմաթիվ մարդկային կյանքեր է խլել, նշել է ԱՄՆ կոնգրեսականը։ Նա հպարտությամբ է փաստել, որ կողմ է քվեարկել կոնգրեսական Ֆրենկ Փալոնի առաջարկած օրենսդրական փոփոխությանը, որը սահմանափակում է ԱՄՆ-ի կողմից ռազմական օգնության տրամադրումը Ադրբեջանին։ Փաստաթուղթը, որին միացել էին թե դեմոկրատ, թե հանրապետական օրենսդիրներ, արձանագրում է, որ Ադրբեջանին հաջորդ տարի չի կարող գումար հատկացվել միջազգային ռազմական կրթության ու վերապատրաստման, արտաքին ռազմական ֆինանսավորման ծրագրերով։ Հայաստանում բավականին նկատելի դինամիկայով հասունանում է հասարակական քաղաքական մի դիսկուրս, որի այսպես ասած մեխը Հայաստանի անցումն է անվտանգային արտաքին քաղաքական համակարգային մի հունից մեկ այլ հուն, որը ձևակերպվում է այլընտրանքի տրամաբանության ներքո։ Առերևույթ ամեն ինչ ոչ միայն տրամաբանական, օրինաչափ, օբյեկտիվ եւ ընդհուպ կենսական անհրաժեշտություն է, այլ րոպե առաջ թվացող հրամայական։ 44-օրյա պատերազմից հետո քանդվել է Հայաստանի անվտանգային 3 տասնամյակի համակարգը, ընդ որում քանդվել է ոչ միայն ֆիզիկապես, այլ նաեւ ակնառու է դարձել դրա քաղաքական անհրաժեշտությունը եղած եւ հասունացած մարտահրավերներին, ընդհանրապես համաշխարհային միտումներին եւ հեռանկարներին։ Հայաստանի ռազմաքաղաքական անվտանգային ռուսական կամ Եվրասիա ռուսական հովանոցը իրականում պատառոտված է կամ պարզապես գոյություն չունի, խաբկանք է, իսկ իրականում ոչ թե հովանոց է, այլ Եվրասիա թյուրքական սեղմվող օղակ։ Ըստ այդմ պետք է ժամ առաջ դեն նետել այդ օղակն ու գտնել նոր լուծումներ, այլընտրանքներ։ Բայց տրամաբանական այդ հրամայականից հետո գալիս է առանցքային հարցը, կապված ինչպեսի հետ։ Այդ հարցը իր հերթին բախվում է մի քանի ենթահարցերի, օրինակ, արդյոք Հայաստանը իր առկա խնդիրներով հանդերձ ունի բավարար այլընտրանքային առաջարկ, որը հաշվե կշռում ավելի կչեզոքացնի ռիսկերը, քան կառաջացնի նոր ռիսկեր։ Չէ՞ որ պետք է նկատի ունենալ մի նուրբ եւ առանցքային հանգամանք՝ Ռուսաստանի գործոնը։ Ի վերջո, անկասկած է, որ Ռուսաստանը ձեռքերը ծալած չի սпасելու կամ հետևելու, թե երբ է Հայաստանը իրեն թողնելու կամ հրելու մի կողմ, կամ երկրորդ պլան, ձեռնամուխ լինելով այլընտրանքի համար տարածություն բացելուն։ Չէ՞ որ այդ տարածությունը բացվելու է Ռուսաստանի հաշվին։ Իհարկե, դա Հայաստանի հոգսը չէ, այլ Ռուսաստանի, բայց դա առերևույթ։ Միթե կա ողջախոհ մարդ, որը չի հասկանում, որ Ռուսաստանը Հայաստանի հարցում իր ամբողջ ազդեցությունը գործի է դնելու իր տարածության հաշվին, որևէ այլընտրանքի տեղ չզիջելու համար։ Իսկ այդ հարցում Ռուսաստանի լծակները մեղմ ասած շատ են, թե արտաքին, թե ներքին։ Ըստ այդմ, օրինակ առաջանում է հարց՝ կտրուկ շարժումներ անելու պարագայում կարող է արդյոք այդպիսի այլընտրանքը Հայաստանի համար արժենալ շոշափելի տարածքներ։ Հետո իհարկե միջազգային հանրությունը տասնամյակներ կարող է դատապարտել այդ տարածքների որևէ զբաղեցում, ինչպես ի դեպ դատապարտում էին Ադրբեջանի պարագայում կոչ անելով վերադարձնել շրջանները։ Բայց Բաքուն ի վերջո դա կարողացավ անել միայն ռեգիոնալ պատերազմով։ Սակայն այստեղ խնդիրը միայն այն չէ, որ Հայաստանն այլընտրանքի խնդիրները լուծի առանց նոր կորուստների, որոնց մասշտաբն ու ծավալը կարող է լինել անկանխատեսելի։ Ի վերջո Հայաստանին կարող են նաև այլևայլ տեխնոլոգիական եւ մեթոդաբանական ճնշումներով պարզապես ավելի խորը թաղել այլընտրանք ռեժիմում, երբ միակ հույսը կմնա ընդամենը այն, որ ավելի գլոբալ մակարդակում արևմուտքը կլուծի Ռուսաստանի եւ Թուրքիայի հարցն ու Հայաստանին կընձեռնվի ազատության նոր պատմական շանս։ Ի վերջո Հայաստանին կարող են նաև այլևայլ տեխնոլոգիական եւ մեթոդաբանական ճնշումներով պարզապես ավելի խորը թաղել անայլընտրանք ռեժիմում, երբ միակ հույսը կմնա ընդամենը այն, որ ավելի գլոբալ մակարդակում արևմուտքը կլուծի Ռուսաստանի եւ Թուրքիայի հարցն ու Հայաստանին կընձեռնվի ազատության նոր պատմական շանս։ Բայց ողջամիտ չի կարող լինել նստելու այդ շանսին սпасելը։ Հայաստանն ինքը պետք է իրենից հասանելիքն անի այդ շանսը մոտեցնելու այլընտրանքային հնարավորությունը առավելագույնս նվազեցված ռիսկերի միջավայրով ձևավորելու համար։ Պարզապես այլընտրանքի հարցում գրեթե զրոյական միջավայրից հիմնարար քաղաքականություն կառուցելը Հայաստանը պետք է սկսի նախադրյալների հիմքի բազայի ձևավորումից, ու որպեսզի այդ ամենը օրորոցում չբախվի խեղդվելու վտանգին, Հայաստանին պետք է շարժվել հանգիստ, զուսպ, առանց Եվրաատլանտյան գործընկերների, Ֆրանսիայի, ԱՄՆ-ի հանդեպ ունեցած չափազանցված սպասումների եւ առանց նրանց հետ աշխատանքը Ռուսաստանի հետ բախման տրամաբանության դաշտ բերելու։ Այդ իմաստով բախման շահ
շահերի հակադրությունը իհարկե առանց այդ էլ կա, միևնույն է կա եւ ոչ ոք, առավել եւս Ռուսաստանում հիմար չեն դա չնկատելու համար, բայց ամբողջ խնդիրն էլ այն է, որ առավել եւս այդ դեպքում Հայաստանից պահանջվում է անկյունները առավելագույնս հարթեցնելու ոսկերչական ջանք։ Մենք առանց այդ էլ շատ բան ենք կորցրել նոր կորուստների ռիսկով ինչ որ հարց լուծելու համար, առանց այդ հարցի բացարձակ երաշխիքի։ Ի վերջո, իհարկե հակառակն էլ կորուստների բացառման երաշխիք չէ, բայց հենց այդ իմաստով Հայաստանին այսօր առավել քան պետք է դիվանագիտական քաղաքական ոսկեմիջինը զգայական ծայրահեղությունների փոխարեն։ Պարոն Քերյան, սահմանային իրավիճակի լարվածության ֆոնին հասարակական փորձագիտական դաշտում ակտիվորեն քննարկվում է ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ դիմելու տարբերակը։ Ձեր կարծիքով ինչ կտա նման որոշումը։ Մի փոքր չափազանցված չեն մեր այն սպասելիքները, որ եթե դիմենք ի նպաստ Հայաստանի որոշումներ կընդունվեն։ Քերյան, ես անիմաստ եմ համարում ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ դիմելը։ ՄԱԿ-ը հրաժարվեց քննարկել հարցը նույնիսկ պատերազմի ծանր օրերին, երբ օրական հարյուրավոր երիտասարդներ էին զոհվում։ Իսկ Անվտանգության խորհրդի առաքելությունը հենց նման իրավիճակներում արագ ու օպերատիվ միջամտելն է։ Այնինչ, մինչ այսօր մենք չգիտենք, որ երբ հարցը ՄԱԿ-ում չքննարկվեց, ով էր վետո դրել եւ ինչու չքննարկվեց։ Իսկ հիմա եթե դիմենք ՄԱԿ-ին, ինչ պետք է ձևակերպենք, ասենք, չենք ուզում Ադրբեջանի հետ սահման ունենալ կամ Ադրբեջանի հետ չենք կարողանում սահմանագծում անել։ Բնականաբար նման սահմանային կամ տարածքային վեճեր, կոմունիկացիաների խնդիր, միջպետական հարաբերություններ ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը չի քննում։ ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը քննում է ավելի մեծ, ավելի գլոբալ խնդիրներ, որոնք կապված են պատերազմների ծագման, պատերազմների կանխման, էթնիկ զտումների կանխման, հումանիտար աղետների ու այլ ավել բարդ իրավիճակներ։ Պատմությունը ցույց է տվել, որ ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդն այնքան իներտ ու դանդաղաշարժ մարմին է, որ մինչև մի հարց քննարկում է, տևում է ամիսներ։ Օրինակ, եզդիների ցեղասպանությունը Սիրիայում ՄԱԿ-ը քննարկեց, ոչ, միջոցներ ձեռնարկեց կասեցնելու, ոչ, երբևիցե դիտորդներ ուղարկեց, ոչ։ Կարող ենք իհարկե ձևի համար դիմել, բայց դա վերջում կարող է մեզ համար ծիծաղելի մի բանի վերածվել։ Հարց. Ադրբեջանի սադրիչ գործողություններն ինչ նպատակ են հետապնդում։ Այս ամենն արվում է, որպեսզի Հայաստանին պարտադրեն սահմանագծում իրականացնել։ Քերյան. Ադրբեջանը բարձրացնում է դեպի Նախիջևան միջանցքի հարցը, անկլավների հարցը եւ իր ուզած քարտեզներով սահմանագծման հարցը։ Բնականաբար այս երեք մոտեցումներն էլ Հայաստանի համար շատ խնդիրներ կարող են առաջացնել։ Դժվար թե երկու պետություններն այս հարցը կարողանան լուծել երկկողմ բանակցություններով կամ շփումներով։ Միակ տարբերակն այն է, որ Մինսկի խմբի համանախագահ երկրների միացյալ հանձնաժողովը կամ թեկուզ Ռուսաստանի միջնորդական առաքելությունը որոշակի սկզբունքներով այս սահմանագծում իրականացնի, մասնագիտական չեզոք քարտեզների հիման վրա ու երկու կողմերը դա ընդունեն։ Եթե մնաց երկկողմանի, իրավիճակը շարունակվելու է այսպիսի լոկալ պատերազմների տեսքով։ Հարց. Իսկ այս իրավիճակում մեր անելիքները որոնք պետք է լինեն։ Վարչապետ Փաշինյանն ասաց, որ իմաստ ունի դիտարկել հայ-ադրբեջանական սահմանի ողջ երկայնքով ռուս սահմանապահների տեղակայման հարցը, ինչը հնարավորություն կտա սահմանազատման եւ սահմանագծման աշխատանքներն իրականացնել առանց ռազմական բախումների ռիսկի։ Այս տարբերակն ինչքանով արդյունավետ կարող է լինել։ Քերյան. Եթե Նիկոլ Փաշինյանն այդպիսի բան է ասում, նշանակում է, որ Հայաստանն այժմ չունի ռեսուրս ու հնարավորություն ամբողջ սահմանը պաշտպանելու համար, եթե Ադրբեջանն այդտեղ գործադրի ռազմական ճնշում։ Սա պարզապես ի ցույց է դնում այն, որ մենք ներկա պահին չենք կարող սահմանը մեր ուժերով պահել, ճիշտ այնպես, ինչպես չենք կարող պահել հայ-թուրքական սահմանը։ Այնպես, որ եթե ռուսական զորքը չկանգնի, ուրեմն երեկվա նման միջադեպերը կարող են ամեն օր կրկնվել։ Հարց. Բայց սա նշանակում է, որ Մինսկի խումբն այս հարցերից ամբողջությամբ դուրս է մնում։ Քերյան. Մինսկի խումբը ստեղծվել է Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման համար։ Նա կարող է շարունակել բանակցություններն ու իր ինչ որ օրակարգ առաջադրել։ Չնայած Ադրբեջանը դա չի ընդունում, համարում է հարցը լուծված, բայց Մինսկի խումբը չի ստեղծվել հայ-ադրբեջանական սահմանագծման համար։ Սա նոր գործառույթ է, որը նա կարող է վերցնել կամ չվերցնել, բայց ես ուզում եմ մեջ բերել անձամբ Ռուսաստանի Դաշնության նախագահ Պուտինի այն հայտարարությունը, որ իրենք պատրաստ են այս հարցում օգնություն ցուցաբերել։